Բարև ձեզ, սիրելի ընկերներ, այսօր պատրաստում ենք շատ համեղ, առողջ և հեշտ բաղադրատոմ՝ հաճարով ու սնկով փլավ։ Եթե սիրում եք արագ ու օգտակար ուտեստներ պատրաստել, ուրեմն մնացեք ինձ հետ։ Նախապես ուզում եմ շնորհակալություն հայտնել ալիքին միանալու համար, իսկ եթե դեռ չեք միացել իմ ալիքին, ապա անպայման բաժանորդագրվեք, սեղմեք զանգակի կոճակը և հավանեք, որպեսզի չկորցնեք նոր տեսանյութերը։ Սնկով ու հաճարով փլավի համար, հարգելիներս, մեզ անհրաժեշտ է 1 գլուխ սող, 400 գրամ շամպինիոն տեսակի սունկ և հաճար։ Հաճար վերցրել եմ 2 բաժակ, հաճարը նախապես թրջել եմ, 30 րոպե թողել եմ եռացրած ջրի մեջ, որպեսզի ավելի արագ և հեշտ եփվի։ 2 բաժակի համար ընդամենը մեզ հարկավոր կլինի հետագայում 4 բաժակ ջուր։ Նախ մանր կտրատեցի սոխը, կարագով կտապակեմ, մինչև այն ոսկեգույն դառնա։ Իսկ այդ ընթացքում կմաքրեմ նաև սունկը և տապակելու եմ սոխի հետ։ 5-ից 7 րոպե տապակում ենք սոխը, այնուհետև ավելացնում ենք կտրատած սունկը։ Սունկը տապակելու ժամանակ այն չենք համեմում, որպեսզի այն չսևանա։ Համեմում ենք վերջում, հարգելիներս, ու կտեսնեք, թե ինչքան գեղեցիկ և սպիտակ է մնում տապակելուց հետո։ Ահա և վերջ, մեր համեղ և առողջարար փլավը պատրաստ է։ Պատրաստեք, վայելեք և կիսվեք ձեր հարազատների ու բարեկամների հետ։ Հարգելիներս, շնորհակալ եմ դիտելու համար, մի մոռացեք նաև բաժանորդագրվել, սեղմեք զանգակի կոճակը և հավանեք, որպեսզի բաց չթողնեք նմանատիպ համեղ բաղադրատոմսեր։ Ձեզ հետ կրկին Նարեն էր, առողջ մնացեք, հաջողություն։